Kadir Parmalı. Şuna konuşun, bana bu çalan, hangi gördün kendin? Çişnasat, yamakan arama bina olmaya, bana karşıyani koskum artanız, kumçene, ayda arama mı gitse, yaz yamakan nasıl bir pokal bas, kitabım, namanat, samanat, kapas, dinlenir, canlanan kayın arama. Mes hamar çişnasat, bir pokal zamanlı yer, bor, Օրենսդրական նախաձեռնությունը ցուցաբերման հիմնավորումների մեջ, որոնց է վերլուծում չտեսանք, թե ինչից է ծագել ընդհանրապես այդ խնդիրը եւ պարոն Ընթիաջանի խոսքում ես զգացի որոշակի տպավորություն, որ անպատրաստ են լինում ծառայողները, երբ որ այդ առնվազն 5 ամսվա փուլը անցնելուց հետո ուսումնական քննություն հանձնելուց հետո նրանք մարտական հերթապահության են ընդգրկում։ Ես ուզում եմ պարզապես իմ այս առիթ օգտագործելով փառատեմ այդ կասկածները, չգիտեմ որտեղից այդ ինֆորմացիան։ Այդպիսի բան գործում չունի, եթե զինծառայողը ուսումնական փուլ, ուսումնական գումարտակում կամ ուսումնական զորամասում անցնելուց հետո քննությունը բավարար չափով դիտելիքների գերահատումը բավարար չափով չի լինում, նա այդ հերթապահության մեջ չի ընդգրկում։ Սա մեկ երկրորդ հարցով ես կուզեի նաև իմանալ արդյոք այս նախագծի մշակման ընթացքում որովիցե միջազգային փորձ է ուսումնասիրվել թե ոչ, որովհետև մենք ինչքան փորձեցինք ուսումնասիրել ներկայացված նախագծի հետ կապված, մենք որովիցե դեռ չկարողացանք գտնել այնպիսի հիմնավորումներ մեզ համարպես ծանոթ երկրների, մեզ ինք մեր նմանատիպ որոշակի, նմանատիպ կարգավիճակ ունեցող բանակների առումով գտնել որևիցե նախադեպ։ Այս առումով եթե կան, եւս մեկ անգամ ուսումնասիրենք այդ առումով, եթե նշվի, եւ մեկ դիտարկում, ուրեմն ինչպես պարոն Փաշնյանի խոսքում նշեց, դա պաշտպանենքով սահմանված, որ պաշտպանության նախարարն է իրամանով սահմանում այդ ուսումնական փուլերի տևողությունը, եւ առնվազն 5 ամիսը պատահական ես չեմ ասում, կան որոշակի տեսակի զորքեր եւ գործառույթներ, որ մեր զինված ուժերը իրականացնում են, որոնք ենթադրում են ավելի երկար ուսումնական փուլի անցկացում։ Այս առումով կարծում եմ, որ նաեւ հայտարարվել է հրապարակայնորեն, մենք հիմա քննարկում ենք ուսումնական փուլից հետո մարտական ծառայության մեջ ընդգրկված զինծառայողների ընդհանրապես ժամկետային զինվորական ծառայությունը, պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունը ավելի նվազ սահմանելու եւ մարտական հերթապահության մեջ չընդգրկված անձնակազմի պարտադիր ժամկետային ծառայությունը ավելի երկար սահմանելու վերաբերյալ նախագիծ ներկայացնելու հնարավորությունն ու նպատակարարությունը, ելի կարծում եմ հնարավորություն կունենանք դա քննարկելու, եւ եզրափակեմ, մենք գտնում ենք, ինչպես ասացի, որ ընդհանրապես այս պահին այդ անհրաժեշտությունը չկա օրենքում փոփոխություն անելու, ես կարող եմ ներկայացնել նաեւ որոշակի վիճակագրական տվյալներ, որից պարզ երևում է, որ մեկ տարի արդեն իսկ ծառայություն ունեցած զինվորական անձնակազմի շրջանում շատ ավելի են այն դեպքերը, որոնք ցանկալի չեն բանակում, մասնավորապես մահամարի ելքով դեպքերը, այդ թվում արտական հերթապահություն իրականացնող անձնակազմի կողմից, խոսքը վերաբերում է ժամկետային զինվորական ծառայողներին, եւ շատ ավելի նվազ են 6 ամսից, այսինքն ուսումնական փուլից հետո այդ մինչեւ 1 տարին կա ժամանակահատվածում այն դեպքերը, որոնք ունեն մահվան ելք։ Երևի այսքանը, շնորհակալ եմ։ Վիճակագրական տվյալներ խնդրում ներկայացեք, որ նախամուծ ես մարտական միջակայան։ Կարող մնալ հավատես, խնդրում եմ հերթապահեք հարցեր բավականին։ Կարող մնալ հարցեր չունեք։ Իրականում մի շարք ճշտադրումներ, որոնք որ դուք արեցիք, դրանց անդրադարձ արդեն երևել է, որ պատգամավորների կողմից մտահոգություններ եւ հարցեր մինչեւ են, ինչի հետ կապված ես արդեն ուղեցա խոսելու, պարզաբանելու, բարձրաձայնելու, դուք սկսեցիք բարձրաձայնել ու հարգելի հարցերով, բայց վստահաբար ձեզ ասում եմ, ինձ ձեռքի տակ կան նաեւ վիճակագրական տվյալներ եւ մտադրությունը հետեւյալն է, որ կանխարգելող միտում ունենա
հա, եւ 18 տարեկան ամփորձ մեր զինծառայողները անցանկալի եւ անդարտալի հետեւանքներ մենք չարձանագրենք, ինչի հետ կապված մի քանի կոնկրետ օրինակներ վերել են, հասարակական սպանության հետ կապված դժբախտ դեպքերի անվտանգության կանոնների խախտման ինքնասպանությունների անգործության ու անհայտ ընդորում, սա շատ նաև վտանգավոր մի բան եմ համարում, երբ որ ծառայության ամբողջ օրը ռոպե ծրագրավորածը, բայց մենք անհայտ ինչ-որ ձևակերպմամբ մենք սպան մավան դեպքով երկ ենք արձանագրում և հրապարակում, ես կուզենայի, որ անպայմանորեն անդրադառնայի ձեր կողմից մատնանշվող վիճակագրական տվյալներին և այն դավատեսությունը, որ դուք խոսքով ասացիք, նաև փաստերով արտաբերեիք և ներկայացրեիք մեզ բոլորիս, ընդ որում միջազգային փորձից էլ խոսեցիք, միջազգային փորձին այո, անդրադարձ կատարել եմ, միջազգային փորձերը ուսումնասիրել, մասնավորապես Իսրայելի հետ կապված։ Ես պարոն ջան, շնորհակալություն հարցերի համար։ Ես իհարկե իրավունք չունեմ ձեզ հարց տալու, բայց ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ ընդհանրապես չեմ կիսում ձեր այդ տպավորությունը, որ անփորձ են զինվորները, որոնք ընդգրկում են մարտական հերթապահության մեջ, բացի դրանից, նորից եմ ասում, ուսումնական փուլի ավարտից հետո և սերժանտական անձնակազմի, որոնք հետագա նշանակում են ջոկի հրամանատարի պաշտոնում, և շարքային անձնակազմը անցնում է որոշակի քննական փուլ, որից հետո միայն նրանք ընդգրկվում են մարտական հերթապահության մեջ։ Սա որպես առաջին հարցի պատասխան, դրա համար եմ ես լավատես, որովհետև ինքս գիտեմ ինչ է կատարվում։ Երևի թե մի քիչ ավելի մանրամասն, քան մեր գործընկերները։ Ես նաև ի պատասխան ձեր հարցին մեջբերեմ 14-ից 19 թվականների մարտի 1-ի դրությամբ վիճակագրական տվյալները, մենք ունեցել ենք մինչև 1 տարի ծառայող 27 հոգի զոհ ժամկետային զինվորական ծառայողների շրջանում, և 1 տարուց հետո ունեցել ենք 143 հոգի զոհ 14-ից 19 թվականների մինչև մարտի 1-ը, որոնցից 32-ը ապրիլի, ուրեմն ապրիլյան 2016 թվականի ապրիլյան գործողությունների ժամանակ։ Ես պատասխանեցի բոլոր հարցերին, ներողություն եմ խնդրում։ Ուրեմն դուք մեջ բերեցիք մի օրինակ, որ իր մեջ առանձնատություն ունի, դուք 15-16 թվերը օրինակ բերեցիք, տարբերություն ձեզ ես բերեցի վերջին 2 տարիների օրինակը, 18 և 17 թվերի, դե խնդրեի դուք ներկայացնեք վերջին տարիների փորձը, որովհետև 16 թվին այդ զոհերի թիվը դուք ապրիլյան պատերազմական գործողությունների թիվը գումարած եք ներկայացնում։ Եկեք հանենք այդ թիվը, 143-ից եթե հանում ենք 32, դառնում է 111։ Շատ լավ, արձագանքի համար… Այո, ձեր ասաց հիմնավորումները համդեպս 1 տարուց հետո շատ ավելի են դեպքեր, քան մինչև 1 տարի։ 27-ը 111-ի նույն ժամանակահատվածի համար, խանում եք միաժամ։ Կարելի է մեծ հարցականի տակ դնել այն տեղեկությունը, որը որ հիմա հրապարակվում է, ինչ հիմքով ձերքի տակ կան այլ տվյալներ, այդ հիմքով, որ այլ պատկեր են մեջ բավարարում։ Ընդ որում այս խոսակցությունը, քանի որ իր մեջ որոշակի նմանատիպ տեղեկություններ կարող պարանակել, որոշ ստեղության հրապարակման ենթակա միջոցներով հանրայնացնելով արձակարանի, առաջարկությունը եղել ևս ներկայացրել են այդ ժամանակահատվածում, կարող են քննարկման մնացած ընթացակարգը փակ ֆորմատի։ Ես առաջին չեմ տեսնում փակ ֆորմատի, որովհետև եթե թվերն են, մաման բոլոր դեպքերը եղել են հրապարակային, ուստեղ հրապարակման փաթացված ուղեմը չկա, իսկ եթե խորքային այլ քննարկում պետք է ունենան, գուցե դրա իմաստը կլիներ։ Այս պահին շարունակենք մեր հարցի քննարկումը, փակելու որևէ մենեսի դեռ չեմ տեսնում, եթե հանձնաժողովի անդամները տեսնում են, կարող են քննարկել։ Եվ ասենք, եթե պարոն Մալայանին այլ հարցեր չկա, ասենք ելույթներին, ովքեր են ցանկանում ելույթներ, Сейчас я тебе расскажу, как это сделано. Так, не важно. Что мало.